Internet de luz. Am carnet ultima capacel. E mai tu capacel cu nes? Da. Cu capacel cu veți bani patra asta? Da. De mi-a ta se apare bolorin? Are bolorin. Bob Chun, tu sin vons for assets? Opa! Capacel! Colu mă mi bac cadrin. Ինքներով ասեցի արդեն հետաքրքիր ամառային ուտեստ ենք պատրաստում, որը կարող եք եւ բալիկներին հյուրասիրել եւ ամբողջ ընտանիքին, որովհետեւ որևէ վնասակար մթերքներ չենք օգտագործելու այստեղ, ամբողջ լինելու է բնական, համեղ եւ առողջ։ Անցնենք բաղադրիչներին ու սկսենք պատրաստել։ Գնացինք միկով ուտեստի համար մեզ անհրաժեշտ է դդմիկ, ես քանի որ լուսի համար եմ պատրաստում փոքր չափաբաժնով եմ պատրաստում, մի հատ դդմիկ եմ վերցնում, բայց ես նկարագրությունների բաժնում ամբողջ բաղադրատոմսը կգրեմ։ Այստեղ ինձ մոտ հորթի միս է, աղացած և կանաչին վրան կտրատած, կանաչին կարող եք ցանկացած օգտագործել, ինձ մոտ համեմ եմ։ Այնտեղ ձիթա յուղ, վարսակի փաթիլներ, որը նախապես թրջել եմ, բաղադրատոմսում հացեր, բայց լուսին հաց ինչքան հնարավոր է փորձում ենք քիչ տալ, դրա համար ես վարսակն եմ թրջել։ Այստեղ պարմեզան պանիր ունենք, մեկ ձու, հալվող պանիր, համեմունքների փունջ, ինչ կցանկանաք, եւ սխտոր։ Ու այսքանը։ Սկսեցինք։ Հիմա այս համավությունը կտեղափոխենք ջեռոտ 40-50 րոպե, 180-ից 200 աստիճան, որից հետո կհանենք և կմատուցենք մեր լուսին, տեսնենք հավանի թե չէ։ Սա էլ մեր ջեռեփուկը դդմիկով, հիմա կկտրատենք, տեսնենք ներսում ինչ կա և կավարտենք։ Այս տեսակ համեղություն ենք ստացել,
դա հաբար շատ համեղ է։ Հիմա սա կհյուրասիրենք Լյուսին, իսկ ձեզ շնորհակալ եմ, որ նայեցիք, հուսով եմ ձեզ դուր եկավ։ Լավ, մնացեք, մինչ նոր հանդիպումներ, պակա-պակա։